Դեկին Ասիա, մենք Factor TV-ի ուղիղ եթերում ենք, դուք այստեղ ինչպես մյուսները եկել այստեղ բնակություն եք հաստատել, առավոտյան երբ ոստիկանները եկել են այստեղ եք եղել։ Ճիշտ ասած երեխային դասի դարը եկա, իսկ չեն դողում ներս մտնել, ասում ես իմ տունն եմ մտնում, ինձ ասում են իրանք չոն ես մտնելու, սա քո տունը չի, սա պետական տուն է, հետո ես իմանամ, որ դռներն են անգամ կոտրել, իմ ամուսինն ասում է, դուք ով եք, որ դռները կոտրել եք, իմ ամուսնուն առանց հաշվի առնելով իր ով լինելը, բերման են ենթարկում, ինձ են դուրս են հանում, կանգնեցում են այստեղ, հիմա ներսում բոլոր դռները կոտրել են, բոլորին դուրս են հանում, ես չգիտեմ ինչ օրենքով, եթե ես իրավունք չունեմ, ինչ-որ պետական օրենքով իրավունք չունեմ, ինչ-որ պետության դուրը բացեմ, մտնեմ ես, իսկ ինչ-որ մեկի իրավունք ունի, այնտեղ որտեղ ես ապրում եմ, դուրը կոտրեն, մտնեմ ես, ու ասեմ ես այդ պահին ենթադրենք տանը չեմ եղել, կին կա, որ անգամ տեղաշորի մեջ է եղել, դուրը կոտրեմ, մտել են ես, ինչ իրավունքով։ Այստեղ խոսակցություններ կան, ինչ-որ Լեռնիկ Պետոյանի անուն ազգանունը հնչեցում, ով են, դուք ճանաչում եք։ Չէ, Լեռնիկ Պետոյանին ես չեմ ճանաչում, ես պարզապես եկել եմ, ես ասել եմ, որ ես չունեմ այստեղ, ես տուն չունեմ, հնարավորություն չունեմ, ինձ մարդիկ ընտառաջել են, ես եկել եմ, թեկուզ եւ Լեռնիկ Պետոյանը լինի, ես շնորհակալ եմ իրան, որ անտուն եմ մնացել, այսօր ինքը ինձ տուն ա տվել։ Ասենք մի տես սխալ ա էլի անտուն մարդուն տուն տալը, մի հատ կարամ իմանալ։ Հիմա իրենք ինչ են ասում, քանի որ ոստիկաններից մի քանիսը ասացին, ինչ որ մեկը սպասում է, գնացեք խոսեք, ինչի մասին է խոսքը։ Հա, ոստիկանները ասում են, ինչ որ գնացեք սոցբաժնից ձեր հետ կխոսեն, ձեր կարգավիճակը հաշվի կառնեն, բայց ասեմ իմանաք, երկու շաբաթ առաջ սոցբաժնից եկել էին, իմ կարգավիճակը տեսել են, իմանալով հանդերձ, որ ես զովացի մայրեմ, այդ կարգավիճակով եմ ապրում, թղթերը վերցել են, գնացել են, ու այսօր ինձի հանում են։ Միա կասեք, եթե սոցը գալիս այսօր իմ կարգավիճակը տեսնում ա, ու ինձ այսօր հանում ա, որտե՞ս ինչ են ինձ կանչում եղվարդ։ Ինչի համար են ինձ եղվարդ կանչում։ Եթե տղամարդը շատ վատ ձևով, շատ հայ տղամարդը, դնում ենք ամենից ոստիկան, չգիտեմ ինչ, դնում ենք մի կողմ, եթե հայ տղամարդը կնոջ հետ նման ձևով ավարում, քաշքշում ա, ասենք մեզ ուր են տանում, կարանք իմանալ։ Իմ ամուսին ասեմ ինքը շատ վատ է, դեղ է տալիս, ու սկսում են ավտոն բերման են ենթարկում, ինչ ա նշանակում դա։ Բերման են ենթարկի, այո, ոչ մի լրագրողին ես չեմ թողում։ Որ օրենքով են եկել, Բարաս Փաշինյան